Գյումրիում տաքսու անհատ վարորդները այսօր կրկին փողոց էին դուրս եկել։ Վարորդներից շատերը նամակ էին ստացել, որում իրենց վարած մեքենաների լուսանկարներն են ու զգուշացում, որ տվյալ մեքենայով կատարվել է տաքսամոտորային փոխադրում առանց լիցենզիայի խախտելով ավտոմոբիլային տրանսպորտի մասին օրենքը։ Նամակում ասվում է, որ այդ խախտումը վարչական պատասխանատվություն է առաջ բերում և տվյալ վարորդը 50,000 դրամ տուգանք է վճարելու։ Վարորդներն ասում են, պարզ չէ, արդեն տուգանված են, թե հաջորդ անգամ իրեն ձևակերպմամբ սև թուղթը ստանալուց հետո են տուգանվելու։ Բողոքով մարզպետարան հասած տաքսիստները պնդում են, թե հազիվորվա հացի փող են վաստակում ու չեն պատրաստվում ոչ լիցենզավորվել ու հարկային դաշտ մտնել, ոչ էլ առավել ևս 50,000 դրամ տուգանք վճարել։ Պարզապես փող չունեն։ Դոդիկ սաղից է, մենակ կուգը չէ։ Մերն է 10-ով թողի դնեմ, ասել է, 10-ով թողի դնեմ։ Ես ինչ չգիտեմ։ Սա ձեր մեքենան է, հա, կարված է։ Սի մեր մեքենա, իմ մեքենասի։ Ու թակում եմ դեղարել, ոչ թե։ Եվ ինչ է ծանուցում ես նամակով ձեզ։ Ես չգիտեմ, ես գնացը նոր ստացել եմ, կարտամքը։ Զգուշացում են, զգուշացնենք, որ առանց։ Ինչ որ 50,000 դրամ տուգանք։ Չէ, դուք զգուշացում չկա այստեղ ինչ որ։ Ստից հիմի ժամը։ Լավ, եթե զգուշացում նորից նկարես մարդուն։ Եթե ժամը։ Մերոպ։ Եթե զգուշացում են, չեն ամիջապես գրել 50,000 դրամ։ Սիկոն, թե կարող ես։ Վճարելու վերջնական։ Ստացվի մուդի չմուդի։ Կաբաբ, կաբաբ, չկաբաբ, չկաբաբ։ Անձել էր եկա, եստե քծեցի իրաց թողի եկա։ Ինչ էր ասում։ Էս նույն բանը։ Ինչ որ ստեղ։ Ինչ որ ստեղ։ Ընդեղ եք ծե ծեզի ծանուցել ենք, կարող եք կես ժամ հետո ծեզի 50,000-ը տուգանենք։ Ապսու 19-ին ժամը ժամը 3-ի 15:00-ին ներկայանալ բան։ Ներկայացել ենք։ 5 քաղաքապետարանի ներկայաց տրանսպորտի չդեմիջ վարը։ Բայց ես մի հարցի լուծում եմ, չեն տվել ընդեղ մեզի սաղից։ Դուք գնացել եք։ Ես գնացել եմ, ընձել եի գե։ Ես թուղթը էլի նորից թողել եմ ընդեղ։ Թողել ենք ծեզի հարցը։ Ու եկել ենք։ Որ որ խոսքի տաքսի չքշենք, ինչի՞ չքշենք, որ չքշենք, ինչ ենենք։ Ես մազբետին դիմել եմ, իմ երախոս հարցով ասել եք, հնա դուք ու գլխի ճարը տես։ Ու աբերացու վիրահատության փող։ Ես էի հնարավորություն ունեմ, մտնակը դայել եմ վրան, կենեմ, հեշմեկից էլ փող չեմ ուզես։ Ստիված ես իմ ծախսերս կենեմ։ Էլդից ավելել ինչ ենենք որ։ Ավտոնենն է վերտանք իրանց էշտա։ Իմ ինչ են ցեզ ավտոնից։ Մեզանից բաժանում, մենք հարգային դաշտ, բայց մենք այդ իշկել ենք որ հարգային դաշտ մտնենք։ Դե գնանք, չեն զգուշացրի մեզ։ Առաջ բայց ժամը 8-ից հելո հերթերս չի այսօր առաջի ավտո հասնենք, որ մենք պասատ կեմենենք։ Այսքան մի ժամանակ ասեցին Գյումրին էս բան։ Գյումրին գնացեք, ցեզ հիմա խելոք աշխատեք։ Աս, աստաբի դեր։ Մենք կողդուս կնկարենք։ Հետո կողդուս կստայանք եկը նկարեն, նամակը տունը կուկա։ Նամակը կուկա մեր հասնելով։ Ինչ հասնելով։ Պիտի հարկ մեջ։ Հա, զգուշացվել եք, եթե վաղը բռնին։ Ոչ թե զգուշացրեք, տուգանք։ Ինչ դված, գնաց 50,000 շտրաֆը, որ ես դեռ նկարամ, կսե 50,000 դրամ բերմուծի։ Բայց իրանք ձեզ բան չեն զգուշացրել։ Որ չաշխատիս եւ այլն կամ չի դիմի։ Գողդուց եկա ավտոները նկարեցել են։ Ի՞նչ վճարեք։ Ի՞նչ վճարեք։ Ի՞նչ վճարեք։ Ես 1000 դրամ փող եմ առել, դեր թորներից հաց փող տանի մեր խածս։ 1000 դրամ։ Դե սերվիզի բաներն ի՞նչ կբան։ Երևան ցոց հետ անեմ ատենքը։ Երևան ցոք ամե օրական 25-ից 30,000 դրամ փող ունի լուբոյ տաքսին։ Բայց դեռ օրական 3,000 դրամ չենք անել։ Ինչի՞ Երևան ցոց։ Սախ գործարանները ամենի չէ Երևան են դրել։ Դե թող մի 10 հատ գործարան Լենագա դնեն, աշխատիկ է տաքսին էլ չքաշենք։ Դա կնշանակի որ մնացել է Լենագամ 60-70,000 մարդ, 80%-ը իր անձնական մեքենայով մեքենայում քաշ տալով, որըս գուտաբները տալի քինի, որըս արեստավորները երգիրը տալի քինի։ Ես լուբոյնս է ծեվի։ Այսինքն կնշանակի դե թողեք հրադեղի գնացեք սից։ Ինչ եք անել ու ինչ եք ասում։ Չեք մուծե 10 դրամ չեմ մուծե։ Ես ի վիճակի չեմ։ Ու պետք է քեզ։ Մազմեդարանից ցել են որ մենք ձեզի խաբար կենենք։ Կամ կտուգանվին, կամ չենք տուգանվի։ Դե բա, էլ ի՞նչ ծեր։